Ռոբա Սերժական բոզի տղեկը, որոնք որ լսված են, այսօր ես դրան առանձնակեմ ծսնելու, թողտուտանակով, տնով ու տեղով։ Մի ձեր բարի երեկո, մի ձեր բարի լույս, սիրելի ժողովուրդ, այսօր ամսի 27-ն է, եւ ձեզ հետ միասին Սամիրով տեղադրենք, եթերում է հանրային դատ հաղորդաշարը։ Ինչպես գիտեք, պայմանավորված մեր ֆուտբոլասեր հայրենակիցների, այսպես ասած, ֆուտբոլամանիայով եւ ամեն ինչով, մենք մեր հաղորդումները սարքել ենք ժամանակավորապես շաբաթական 2 անգամ։ Եվ իհարկե, գտնվելով արտագնա բանում, կարգավիճակում, մենք ստիպված ենք եթեր դուրս գալ նման ձևով, շաբաթական 2 անգամ, որը ունի ժամանակավոր բնույթ, եւ ընդամենը հուլիս ամսվա կեսերից մենք վերադառնանք մեր աշխատանքի բնական ուղին։ Ինչևիցե, մեր բոլոր անդամները այստեղ են, Աբազով, Մաբազով, Սասունով, Աննա Վարդապետյան, Իատեղակալ, Արգիշտ, Հայ Ղազարյան, չեմ էլ ուզում ալները տամբատները են տիպեն զզված։ Տակ ներս հրավիրենք այսօրվա մեր հաղորդաշարի հաղորդման կամ հյուրերին։ Իտակ, Toyota Yerevan Service բնականաբար իր սեփականատերերով Մայրապետյան, Մույրուպետյան, Ռոբերտ Քոչարյան եւ այլն, Վահե Ղազարյան այստեղան, ընդդիմադիր ազգային ժողովի չակերտավոր ընդդիմադիր պատգամավորներով, ահա, կրթության գիտության մշակույթի նախարարին Պետրոսի կնիկ, քերակատարողական ծառայության ղեկավարին արդարադատության նախարարին Վանաձոր քերակատարողականին, ամենայն հայոց կաթողիկոսին Տերտեր Բգուին միասին վերցրած, ինչպես նաև առանձնակի դաշնակներին, հարողջապահության նախարար Սևուկուլիկ Պորնիկ Բալիկ, ինչպես նաև Սյունիքի մարզպետը, Նիկոլ Փաշինյան բոզի տղեն իասաստավով, Երևանի քաղաքապետը Սիսի Բոզի տղեն իասաստավով, Վազգենի քվոր հետ միասին, Արմավիրի քաղաքապետը ԲԴԽ-ն, Հայաստանի Հանրապետության ֆուտբոլի ֆեդերացիան բոլոր ֆուտբոլիստներով ներառյալ հավաքական թիմը, ինչպես նաև Մելիք Բեկյան Արմեն եւ Նիկողոսյան Արմեն գա, ինչպես նաև Women Gogh Suro, Վիոլա Ջուր, նո մնացածին արդեն ըստ հերթականության Ռուզիկ Դուրփագի։ Երևակայի սկսենք, հարգելի ժողովուրդ, նախ միջ անցնելը բուն թեմային։ Մենք շարունակ իրարետևից գրեթե օր չկա, որ չենք ստանում բողոք կապված Երևանի եւ Հանրապետության ջրամատակարարման հարցերի հետ կապված։ Քիչ առաջ ինձ ուղարկել է նաև մի կնոջ, Աննա Նիկողոսյան, ով ստատուս էր գրել էր լավ, մի ճար հնար կա Վիոլա Ջրի հետ կապված, թե ոչ։ Ուրեմն նախ ուզում եմ երկու բառով անդրադառնալ մեր Երևանի բնակիչներին, նամանավան կենտրոն, Արաբգիր եւ այլն, որոնք բավականին հաճախակի են բողոքում ինձ, որ ջուր չկա։ Սիրելի երևանցիներ, նամանավան կենտրոն եւ Արաբգիր, Վիոլա Ջուր, բոզի տղա ջուր, դրա մասին ոչ մի խոսք, բայց կա սենց մի հատ բայց, ամեն օր գրեթե, լավ որ մենք չափազանցնենք, շաբաթը 1, Երևանի քաղաքապետ տարանը Վազգենի քվոր հետ միասին, որը հանդես է գալիս իբրև ընդդիմություն, եւ որոշակի գյուղացիներ հավատում են Վազգենի քուր բոզի տղուն, որ դա կարա լինի ընդդիմություն, այլ չեն ասում, բա որ դու ընդդիմություն ես, Երևանի քաղաքապետարանում Սիսի ձվերի տակ ի՞նչ ես անում։ Գրեթե ամեն շաբաթ Երևանի քաղաքապետարանը տալիս է շին թույլտվություն, եւ ամբողջ Երևանը վերածվել է մի հատ մեծ շին հրապարակի,
սովետական միությունը, երբ որ Երևանը սարքեց Թամանյան ճարտարապետությամբ, Երևանում այսքան բարձրահարկ շենք նախատեսված չէր։ Իսկ այսօր մենք ամեն օր Երևանում կառուցում են նոր բարձրահարկ շենքեր, որի հետ կապված այդ խողովակները, որոնք որ գալի մտնում են ամեն մի բարձրահարկ շենքի տակ, առաջացնում են ջրի դեֆիցիտ, թուլացնելով ջրի նապոր։ Այսինքն այն տրուբեքը, որոնք որ այսօր կան գծված Երևանի տակ, նախատեսված են 1 միլիոն բնակչի համար եւ այնքան շենքերի համար, որքան որ կային։ Իսկ հիմա մենք ամեն շաբաթ ու մենք Երևանի քաղաքապետ կոչված Կորրենկի տղեն համապատասխան դոլարների դիմաց տալիս է ԱՊԶ-ներ, որոնք էլ որ այդ Երևանի շենք, Երևանի մեջ վիսոտկա բանանելով է գցելով, առաջացնում են ջրի դեֆիցիտ։ Վիոլա ջուրը նորից եմ կրկնում, բոզի տղա հիմնարկ, դրա մասին ոչ մի խոսք։ Ալինա Նիկողոսյանի հարցին, որ ասում է լավ, մեկը չկա Վիոլային դատի տալ։ Վիոլային ոչ թե պետք է դատի տալ, այլ Վիոլան պետք է պետականացվի։ Վիոլայի պետականացման հարցը, եթե ոչ ամբողջությամբ, գոնե 51%-ը պետք է պետականացվի։ Պիտի պետությունը վերցնի իր ձեռքը։ Մնացած 49% տամասնավորին։ Դա ամենա, այսպես ասած, մինիմալ տարբերակով։ Եվ Երևան քաղաքում պետք է առհասարակ արգելվի որևիցե մի նոր բարձրահարկ շենք, առհասարակ։ Եթե գցում է բարձրահարկ շենք, ապա բարձրահարկ շենքը կարող է գցվել Խրուշովկեի տեղը։ Խրուշովկեն քանդում ես, տեղը գցում ես։ Խրուշովկի բնակիչները գալի լցվում են այդ նորակառույց շենքի մեջ։ Այս ամեն ֆոնի վրա, որ ինձանից հատ գրում են ջուրը, սիրելի բնակիչներ, սիրելի երևանցիներ, ջրի հարցը լուծվող է, եթե կա նորմալ իշխանություն։ Բայց քանի որ դուք ընտրել եք աննորմալ իշխանություն եւ բոզի տղա ընդդիմություն գնաց է նստել պարլամենտում, դրա համար էլ ջուրն էլ է խնդիր, լույսն էլ է խնդիր, գազն էլ է խնդիր, ամեն ինչն էլ խնդիր է, որովհետեւ իշխանություն չկա։ Դրա վառ օրինակը նաեւ, որ այս խառը իրավիճակում, որ ամեն մի կոպեկը մեր համար հաշիվ է, Հայաստանի Հանրապետության կառավարությունը դուրս է գրել 1.2 տրիլիոն դրամ ակադեմիական քաղաք կառուցելու համար։ Ես չգիտեմ այտենց մի երկրի մայրաքաղաք, որտեղ բուհ չլինի։ Հիմա Նիկոլ Բոզի տղե, քանի որ ինքը Իանով եւ իա Թայֆեն ատոմակրթությունը, ատոմաբանակը, ատոմապետությունը եւ այլն անկիրտ ղախպի տղուն դերինք նշանակենք մեզ վարչապետ եւ վարչապետ դառնալուց հետո նոր միայն դիպլոմ վեգալավ։ Հիմա այս մարդը որոշել է քանդի ավելի ամեն ինչ։ Ստեղծում է ակադեմիական քաղաք, որտեղ որ պետք է տեղափոխվեն բոլոր բուհերը։ Ես իմիգվանից հայտարարում եմ, որ ես ոչ պահին իմ ոտը մտավ ազգային ժողով եւ կառավարություն, ակադեմիական քաղաքը վերածվելու է բնակելի քաղաք։ Եվ իշքան փախստական կա Ղարաբաղից, Բաքվից, Ադրբեջանից եւ առհասարակ անտուն մարդ, բոլորը գալու են լցվեն այդ ակադեմիական քաղաք։ Իսկ այդ շինարարական կամպանիաները կխառվեն իար, կբոք են, յամասենցյամանեն, իսկ դա կասայիցը չի անում։ Ես իմիգվանից հայտարարում եմ, որ ոչ մի բու Երևան քաղաքից չի տարանվելու։ Եվ եթե ինքեր ուսանողները չեն ուզում Երևանից գնան հասնեն բանը Աշտարակ, նույն դասախոսները եւ այլն, ուրեմն սիրելի դասախոսներ, սիրելի ուսանողներ, դիմում եմ ձեզ։ Ընտրությունների ժամանակ դուք պետք է ձայն տաք միայն Վարդան Ղուկասյանին, ուրիշ ոչ մեկի, աչոտը տամն չի, որովհետեւ այն մարդիկ, ովքեր որ հիմա հանդես են գալիս որպես այսպես կոչված ընդդիմություն, Ռոբա Սերժական, Թայֆա կլնի, Վազգենի քուր կլնի եւ այլն, դրանք բոլորը ունեն իրենց բիզնես հետաքրքրությունը այդ ակադեմիական քաղաքի հետ կապված։ Դաժե Վազգենի քուրը, որովհետեւ Վազգենի քուրը ցեմենտի ծախի, չէ՞, այսինքն գնում է շինարարություն, իա ցեմենտի գործը լավ է, ինքը շահագրված է, որ ցեմենտը, որ քաղաքը կառուցվի։ Ռոբա Սերժական, Բոզի տղեկը, որոնք որ լսված են, այսօր ես դրանց առանձնակեմ ծցնելու, թողտուտանակով, տնովուտեղով, դրանք բավջե շահագրված են, որովհետեւ իանք բոլորը կան ակադեմիական քաղաքի տենդերի մեջ։ Եվ միակ մարդը, որը չկա այդ ակադեմիական քաղաքի տենդերի մեջ եւ կատեգորիկ դեմ է, որ որևիցե մի մայր բու կամ առասարակ բու ինստիտուտ եւ այլն Երևանը թողա գնա հասնի կակոյնի բուց աշտարակ, դա ես եմ։ Ուրիշ քաղաքական կերպար, պետական կերպար գոյություն չունի ընկեր ուսանողներ, ով դեմ է ակադեմիական քաղաքի։ Ինչպես չի ակադեմիական քաղաքը, եթե դուք 1 տրիլիոն դրամ ունեիք, այդ 1.2 տրիլիոն դրամը դներ քո բանակի վրա։
ոչ թե անվտանգության խորհրդի քարտուղար Ղախպի տղեն հլամասնա ռուսը մեր ձեռից Ղարաբաղը վերկանա վերադարձրեց Ադրբեջանին։ Պրիչում ստե ռուս, այ բոզի տղեք, դուք մի երգիդեք, այսինքն Ղարաբաղը ինչ արե, բռուսն արե, ասում է ռուսը մեզ զենք չէ ծախում, խառաշո, ռուսը ձեզ զենք չէ ծախում, հիմա հնդիկը ծախումա, ֆրանսացին ծախումա, բա ինչի եք մտե Ադրբեջանի տակ, բա հելեցցրեք, զենք էր ուզում ֆրանսացին տալմա, զենք էր ուզում հնդիկը տալիսա, բա հիմա ինչի ա ձեր լեզուն այդքան կարճ, կամ ռուսը ինչով էր մեղավոր, ոչ մի 7 օրվա մեջ ցելի Ղարաբաղը իար վրով գլխներով անցնելով թողին փախան առանց մեկ կրակոց։ Ռուսը ինչով էր մեղավոր, որ դուք ոչ մի հետ հիդրոէլեկտրոկայան, ոչ մի շենք, ոչ մի գործարան, ոչ մի կառավարություն չեք չպայթացրեցիք։ Ռուսը ինչով էր մեղավոր, որ դուք միլիարդ ու կես դոլարի զենք ունենալով ձեր ձեռը, ձեռերը բարձրացեցիք վեր եւ ամբողջ զինտեխնիկան նվերտվեցիք Ադրբեջանի։ Ռուսը ձեզ ստեղ Ռուսը պրոցի մաշկի լույսը չի կողեմ ռուսը, բայց ենք օբյեկտիվ։ Նույն ամերիկան ասում է, ես ողջունում եմ Ադրբեջանին տարածքային ամբողջականության վերակառուցման հետ կապված այդ ՆԱՏՕ-ի բանը, ներկայացուցչությունը, բայց ինչի՞, ինչի՞ չեք հլընտրենք Ամերիկայի բանը, ոչ մի քիտու բեին ասեք, ես ինչ ես ասում։ Չհարց։ Ասում է ռուսը վերցրեց, հետ վերադարձրեց բանի։ Անչա, Ադրբեջանի։ Ռուսը, հիմա ես կարճ փաստերով 2019 թվականին սիրելի ժողովուրդ գույցուն չի ունեցել այլևս կամ վերջ կամ սկիզբ Գորիսի եւ Ղափանի զորամասերը, այսինքն դեր Սերժ Սարգսյանի ժամանակվանից եղելա լուծված Գորիսի եւ Ղափանի զորամասերի հարցը, որոնք պետք է լնեին բիզինդիջ, իսկ Գորիսի եւ Ղափանի ռեզերվայի զորամասերը պետք է օգնության ասնեին Կուբատլուին, եթե ինչ-որ մի բան պատահեր Կուբատլուի հետ։ Ռուսնա ձեզ ասել Գորիսի եւ Ղափանի զորամասեր 2019 թվին, հետո արեք բիզինդի, որ պատերազմի ժամանակ Կուբատունը լեն մեն մենակ ու հետ ընդեղից հետ թուրքը ճղել եւ առաջանար։ Պրիչում ստե ռուս, որ դու Քելբաջարը առանց մի կրակոցի հանձնելես, Քելբաջար թուրք մտելա բոզի տղա, ու սենց ժողովրդի ուղեղը լվանալով, ժողովրդին դեբիլի տեղ դնելով, այս բոզի տղեկը խավասնում է մի ամբողջ ազգ բանը մատների վրա։ Այսօր էլ օրագիրը ինտերվյուա վեգալը տեսա, փողոցից մի հատ լալոշ քյավթար բոզի տղուց, ալկոգոլիկ էր, ինչ էր ասում, Նիկոլը ընտիր կառավարում է, մենք Ամերիկայում ենք ապրում, մի հատ էլ դեղին մազերով ագարկա, ասում ընտի լավա, այն աղջիկն ասում բա որ այդքան ընտիր, բա քի՞ չես գալեմ ստեղ ապրես Հայաստան, ասում բայց քի՞ գա, բա ընտիր բոզի տղա, ընկեր Ամերիկայից Հայաստան եկած երկու ագարկա մարդ ու կնիկ չատլախի սերուն նյութը դրած օրակով, ես ելեմ բանալ ոչ մի սեբը ընտիրա, ինչի՞ չեք մնում, ինչի՞ վազում գնում Բայդենի բդերի արանքը, եթե Հայաստան այդքան լավ է, ու հիմա համոզված է, որ այդ քյավտարեր ու քյավտարները համ խնամակալի փող են փոկում Ամերիկայից, համ թոշակ են փոկում Ամերիկայից, համ այնտեղ բանը սոցիալական առավելություններ են փոկում ավե բան այդ Ամերիկայից, ու Հայաստանը ասում են ընտիրա, բա թող Ամերիկա 1000 դոլար թոշակը, այ քյավտար բոզի տղա, հելարի Հայաստան 40000 դրամով ապրի, ընտիրա, այս հետ վիճակա այդ բոզի տղեկի մոտ, որ հել է գնաց է տեղավորվել են տակ-տակ երկրները, ատեղի ժողովրդի համար ասում են Նիկոլը ընտիր բանա կառավարիչը, հեսա կգա միտը, այս հես մի 15-20 օր կգան Հայաստան կա ֆրֆրան այդ Ամերիկա հայ Ղախպի տղեկը Նիկոլա Բաշ, հետո կփոխնեն ուղիղ հետ, բայց այդ Ամերիկա կասեն Հայաստան էլ ընտիրա,